ես ուզում եմ խմեմ ռուբենի կենացը, ասեք ինչի։ Մեր բոլորդ ասեք ինչի։ Ես ցավը տանեմ, ասեք ինչի։ Մենի մեր հայրն է, ասեք ինչի։ Որովհետև ռուբենը արաղ լցելուց շատ բարդաճանաչ է կատարում։ Ռուբենի հոր է, ռադիո խաբարդար է, շաշկի է, շախմատ է, կուլտուր է, Պետրոսյան է, Ամերիկա է, թույլավոր լույսի է։ Հոկտեմբերյան է, կարխոզ է, սավխոզ է, թանջի է, եկի է, կրեղար է, զոզան է, ոշխարտան է, բազար զան է, հայ լոլո, հայ կրեղար է, զոզան է, ոշխարտան է, բազար զան է, հայ լոլո, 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 հայ կազե, կազե, խավը, խավը, հայ լոլո, լոլո, համար այդ քաղաքական քաղաք սանի հարաբերությունները հետո երկուին ես եմ մասնակից լինել Արթուր ջան, մենք բոլորս են համոզված ենք խորցերություն վարենք պահելու այդ ձեր սուրբ աստվածային բարեկամական կապը։ Հակոբ ջան, մշով սասնա երաշտական կատարումներ վայելեք, սիրուն բոլորին հրավիրենք պարահրապարակ պարելու։
Mirna, Mirna, Aradat Mirna, Mirna, Mirna. Քեզանից ու արևից, որտեղ ես էլ ճիշտ ասած ուրախությունը, բայց պետք հիշենք էլի։ Ձեր ցավը տանը, պետք հիշենք, ուզում եմ ես խոնարհվեմ սկսած մեր արցախյան պատերազմից մինչև առ այսօր զոհված տղերքի համար։ Ես ինքս մի փոքր լուման դրել եմ այդ պատերազմին, շատ փոքր։ Ես լոպազամի շմլի, բայց ուզում եմ այդ բոլորը ներքո ծրած լավ տղերքի համար էլի, հատկապես Հակոբը, որ մոր կողմից իջել անցի է, որը Վարդու հիշենք նորից հազելը, որ մի Վարդու Սեդա տատի ցավը տանեմ, որտեղ այդքան լավ ցավակն է սպարգևել մեր ազգին, որ մեր սարմանները պահել են, մենք էսօր ուրախանում ենք, բայց եկեք հիշենք էլի, հիշենք։ Շատ բուր ենք երբով խմել, բայց է իհարկե էս պահին, ես Գագուից թույլտվություն խնդրելով, Արգարժան Գագիկ,
Այո, հայտնելով հայոց պետականության մեր հերակույն դրոշի համար խմենք, բանակի մեր ազգի զինվորների համար, ովքեր օր ու գիշեր արթունով պահապան են մեր մարտական, մեր պաշտպանական բոլոր դիրքերին ու սահմաններին փառք ու պատիվ անփորձան քաղաքացիության վերադարձ դեպի իրենց հայրական տները Գագոջան, ավելացնեմ այդ 90-ական արցախյան պատերազմի մեր հերոսների համար, ինչպես նշեցիր, չէ որ նրանց շնորհիվ կերտեցին անկախ պետականություն, ունենք երկու հզոր հայրենիք փառք ու պատիվ մեր 90-ականների հերոսներին, մենք դերշում ենք տեսանք ապրիլյան քարոռիա խոշոր պատերազմ 18 տարեկան անբախուկաչ հերոսների, եկեք մի հատ բարձր ծափարենք հա մեր քարոռիա պատերազմի արծիվ տղերքի համար, այն որ նշվեց բժիշկ, ոչ միայն զինվորներ, այլ բժիշկ, ոստիկան, կլինիկ, կամավորական միություն, բոլորն էլ մասնակցեցին ազատագրական այդ ապրիլյան քարոռիա պայքարին, փառք ու պատիվ բոլորին կենացման ու կռիվ տալով ազատագրեցին մեր պետական հողերը, մեր սահմանները, մեր դիրքերը։ Գիտենք մինչ այսօր ունենք բազում վիրավորներ, բոլորին մարդենք ու ցանկանում շուտապույտ ապահինում, վերջում են եկեք ոտնկայս կերպով ոտքի վրա տղամարդիկ հարգենք մեր ազգի զոհված այն նվիրյալ զավակների համար, սրբադասված նահատակների համար, որոնք իրենց կյանքը զոհեցին հանուն հայրենիքի արյան գնով, իսկապես ազատագրեցին մեր պաշտպանած բոլոր բոլոր դիրքերն ու սահմանները, հավերժպարտ զոհված տղերքին, ու ճիշտ են ասում, քաջերը չեն մեռնում, քաջերը հեռանում են քաջաբար։ Փառք մեր հայոց բանակին այս պահին մի հատ խրոխտ երաշտական կատարումը մեր հայոց բանակի մեր քաջորդիների պատվի, փառք ու պատիվ հայր լինելու։
Ժողովուրդ ջան, սիրով անդառնում ենք երեկոյի տոնական հանդիսավոր երկու տորթերի արարողությանը։ Այ հիմա բոլորս ականատեսը կլինենք, ինչպես մեր նորաթող քրիստոնյաները իրենց մարմնավոր հոգևոր ծնունդների հետ միասին կտրել են երեկոյի հանդիսավոր տոնական այս գեղեցիկ տորթը։ Ակնկալում ենք բարձր ծափարությունները նվիրված մեր ոչ պատվող կազմին։ Ծափեր չկա, մերսի։ Ապտի բարձր ծափար է, ժողովուրդ ջան։ Բարձր ծափարությունների մեջ ուրախ քրիստոնյաների նկարտալների դեպքում սիրով շնորհավորում ենք Սուրբ Գրգիսյան կանաչ մեղրի արդիվ Աստծո օրհնանքով, դե ինչ խնդրում ենք ուշադրություն այս պահի սիրով, բաժանվում ենք եկեղեցուց բերված Սուրբ Տարոսի կները, առաջարկում ենք բոլորս պարեսներ իրենց տեղերը, բաժանվում ենք ընտանիքար ընտանիք։
Հայ քրիստոնյա։ Դե ինչ անակում ենք եւ անադառնում ենք մեր հաջորդի հոբելյանական տորթի հանդիսավոր արարողությանը, տորթի հանդիսավոր արարողությանը, որի համար հետևում են բոլորս։ Դե ինչպես մեր սիրելի հոբելյարը, մեր սիրելի Անդրանիկը բոլորի ներկայությամբ ծնողների հետ միասին քաղաք երի դուք եք համեսեք։ Կտրելու են երեկոյի հանդիսավոր այս գեղեցիկ ծննդյան տորթը։ Եկեք բարձր զափարել մեր սիրելի Անդրանիկին, Անդրանիկ ջան, մի հատ լավ երազանք ես պահում։ Հինգից հետադարձ բոլորս հաշվում ենք, հետո կշվում ենք տորթի մոմերը։ Հաշվում ենք 5, 4, 3, 2, 1, բարձր զափարել ասում ենք Yeah.
հասել սափահարություն, ներերություն, ասենք ծնունդը չտորավով, Սիրելի Հովեյան, այ արժե բարձր սափահարություններով մեկ անգամ եվս շնորհավորել 15-ամյա տարեդարձի առիթով, այ միշտ սենց ուրախ լինես, միշտ շրջապատված հարազատներով շրտա Սիրելի Անդրանիկ, Հակոբ ջան, Սիրելի Արևիկ, այ մենք դատելով ձեր երկու զավակների համոզի չհասնելիս, գիտենք, որ ասորնանքով ապագայում հետագա քայլերը տանելու են ու հասնեն դեպի կյանքի բոլոր բարձունքների։ Սափարեք մեր Սիրելի Նազարյանների ընտանիքին, միշտ ապրեք խաղաղ ուրախ ու եմջանիկ, բայց երեկոն դեռևս շարունակվում է, ժողովուրդ ջան, այս այլի պարում ենք, Հակոբ ջան, հարևաններ ունենք սրան, մեկեք միան բարձր ծափարենք բոլոր հարևաններին, հարևանների սեղանդավորս հասկացա, շնորհակալություն ձեր ներկայությունները, սուրբա երեկոն դասում է տոնական առհասարակ, տասնյակ տարիներ ապրելով կողքի գիտենք իսել եք մեր կյանքի պահել, միասին հարթարել բազում դժվարություններ միշտ էլ ջերմ ու հոգատար լինելով մի միաս նկատմամբ հարևաններ, թող որ բոլորի տներում օջախներում գերիշխին նմանատիպ ուրախ առիթները, այն ավելի անոր կապեք ձեր հարևանական կապը, երաշտական կատարումները ձերն են, սիրով բոլորին հրավիրենք բարելու։ Thank you.
Yeah.
ինձ քեզ բացատրեմ, խամբե աչքերս մտածնեմ, let's go Հարգարժան Սիրելի Խաբորջան, Սիրելի Հակոբ, ես ներողություն եմ խնդրում, քանի որ այս նոր կառավարության սահմանված օրենքների համաձայն 11:00 ավարտ է տեղի ունենում երաշտական ավարտի իհարկե։ Տեսնում եմ բոլորս էլ մեզ բավականություն ստացանք մեր այսօրվա տոնական երեկոյից, Հակոբ Աստված բոլորի տներում օջախներում թող նմանատիպ ուրախ առիթները գերիշխի, էլի շնորհավորում ենք մեր այսօրվա բոլոր մկրտյալներին, Սուրբ Մկրտության կանաչ Մեռոնի արթիվ շնորհավորում ենք Անդրանիկին 15-ամյա առիթի, տարեդարձի առիթով իհարկե եկեք բարձր ծափարենք, բայց մեր մկրտյալներից ոչ մեկ ներկա չի այս պահին սրահում, արժեք ծափարել, եկեք վերջի ծափարությունները, տեսախցիկը ամեն ինչ ֆիքսում է, առհասարակ ապրեք ուրախ ու երջանիկ դասված, միշտ հարազատներով շրջապատված թողոր ժպտակ։ Այո, եթե հարազատների մասին է խոսքը, մենք միատեր հոր և պայր ուրակուր կերնի մորակուրներին բարձր ծափար է կեսպային, ոչ ոք չկա սրահում, չկա չէ հարազատներից։ Ցանկանում եմ բոլորի տներում օջախներում թող լինի ջերմություն և ամենակարևորը արևշատություն։ Վերջում էլ եկեք շնորհակալություն հայտնենք Մուշո ռեստորանային համալիրի տնօրինությանը, այս գեղեցիկ սրահատրամադրելու բոլորիս անչափ շնորհակալ ենք մեր սպասարկող անձնակազմին, այսքան ջերմ հյուրընկալ մոտեցման համար, շնորհակալություն օպերատորական կազմին մեր այսօրվա տոնախմբությունը հավերժացնելու համար, և շնորհակալությունը մեր սիրելի Վարդանին բարձր ծափարենք դիջեն, որը իսկապես խոստումն ալիս կերպով ամենալավագույն կատարումներով բարձր պահեց բոլորի տրամադրությունը, դե ինչ երևի թե բարեկիշեր բարեկամներ երաշտական կատարում, հետո ոչ կուզենան կգնանք խաղաղությամբ, ժողովուրդ ջան, ասենք բարեկիշեր բոլորիս,
Feeling. If you wanna leave, I'm with it.